Հայրենիքի պաշտպանական հյուսիս-արևելյան այն զորամասում հնարավոր վտանգը կանխատեսելով հրամանատարը մեզ թույլ չտվեց այցելել առաջնագիծ։ Սպայական սառը մեկնաբանությունը հետևյալն է. դիրքում կանգնած զինվորն իրավունք չունի շեղվել պարտականությունների կատարումից։ Լրագրողական պատկերացումներով թերևս անհասկանալի, բայց զինվորական կանոնակարգով բացատրելի իրավիճակ։ Ստիպված զրուցակիցներ փնտրեցինք արդեն զորամասում, ուր հաջորդ հերթապոխին պատրաստվում են դիրքապահների ծառայակիցները։ Առաջինիսկ հանդիպողների խմբում մեզ անակնկալ էր սպասում։ Ռուսաստանի Դաշնությունից հայրենիք ժամանած Մինասյանի եղբայրները արդեն երկրորդ ամանորն են պատրաստվում դիմավորել հայոց բանակում։ Կրտսեր սերժանտ Մինասյանը մեզ հետ զրույցում խոսեց իր եղբայրների հետ ծառայության ժամանելու մասին։ Դա անակնկալ էր մեզ համար։ Երեք եղբայր, մեկ զորամասում։ Եկել են կռիվ, կռվում ենք այսպես, խփում ենք Թուրքին ախպերս ու ես։ Մենք երեք եղբայր միաժամանակ Ռուսաստանի Դաշնությունից եկել ենք, որպեսզի մեր բարձ կտանք մեր հայոց բանակին։ Ինչքան պետք լինի, կկռվենք այսպես, հայ ազգի համար ախպերս ու ես։ Մաղթում եմ իմ բոլոր բարեկամներին ուրախ ամանոր և սուրբ ծնունդ, իմ ծնողներին, որոնք հիմա երկրից դուրս են, եւս մի ամանոր անցկացնեն առանց մեզ, ճիշտ է շատ ցավոք, բայց հաջորդ ամանորը կանցկացնենք բոլորով եւ ավելի ուրախ։ Իսկ Սևակ Կարապետյանը իր առաջին ամանորն է պատրաստվում դիմավորել բանակում, թեպետ դժվար է առանց իրաց էակի եւ ընտանիքի ջերմության, բայց բանակում ամանորը նշելու սպասելիքները մեծ են։ Սպասելիքները լավ են, իմ կարծիքով հետաքրքիր կանցնի։ Մաղթում եմ գալի 2016 թվականին լինի խաղաղության տարի, բոլորին բերի սեր ու երջանկություն։ Ընտանիքիս անդամներին ու ընկերուս մաղթում եմ ամենակարևորը համբերություն, առողջություն։ Ի տարբերություն Սևակի, Դավիթը իր երկրորդ ամանորն է դիմավորելու բանակում։ Ըստ նրա, անցած տարի ամանորը նշել են համաճարայակիցների ուրախ միջավայրում եւ հուսով է, որ այս տարի էլ այդպես կդիմավորեն։ Նշել եմ այստեղ առաջնորդ տարին ընկերական միջավայրում, շատ ուրախ է անցել մեր նոր տարին, հուսով եմ երկրորդն է լավ ընկերական շրջապատում կանցկացնենք, կվերադառնանք տուն։ Հաջորդ նոր տարիները արդեն ծնողների հետ միասին ընտանիքի ջերմ կրկում։ Կազմակերպում ենք զվարճալի սպորտմասսայական խաղեր, զվարճալի միջոցառումներ այստեղ, պարեր, երկեր։ Ցանկանամ 2016 թվականին մեր հայ ժողովրդին իղձերի իրականացում։ Ցանկանամ, որպեսզի 2016 թվականը մեր ազգի համար պսակվի հաջողությունների, բերքառատության, լիարժեքության տարի։ Ցանկանամ, որպեսզի 2016 թվականին մենք տնտեսական և քաղաքական նորանոր հաջողություններ ունենանք, որպեսզի մեր ազգը էլ ավելի միասնական դառնա։ Նրանք 2016-ը դիմավորում են զենքը ձեռքին, որպեսզի մենք խաղաղ երկրում կարողանանք ասել շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Մեր հայրենապահները մեզ ճանապարհեցին ոչ սովորական կերպ։ Մենք չենք ուզում այլ ուտոպի, թող ամեն մարդ խաղաղ ապրի, եթե չէ մեր ոսոխին մենք չենք ների, օրն ընդարաջ ամբախ ու կարջ, հայոց կաջեր շարժվենք առաջ։ Ասպրամ Սարատիկյան, Աշոտ Խաչատրյան, Արմեն Սերոփյան, Վաղարշակ Սարգսյան, ամանորյա երկիր, հայրենիքի պաշտպանական դիրքեր։